Կենտրոնից մենք կրկին ուղիղ եթերում ենք և մեր հյուրն է ID Tort ծրագրի համակարգող Սամվել Մարտիրոսյանը, տեսնենք թե այսօրվա ընթացքում ինչպիսի դիտարկումներ է կատարել ID Tort-ը։ Եթե շատ համառոտ ասեմ, ապա այս ընթացքում մենք ստացել ենք 300 ահազանգ, 100-ը դա նախընտրական շրջանում է, 105 եթե ճիշտ լինենք, մնացածը այսօր ընտրությունների օրն է։ Զուտ համեմատության համար ասեմ, պարլամենտականի ժամանակ մենք նախընտրականում արդեն 500 ահազանգ ունեինք, ընտրությունները և ետընտրականում 600 մոտ, այսինքն կարելի ասել, որ ակտիվությունը շատ ցածր է, նախընտրականում 5 անգամ ցածր է, այստեղ մոտ կես։ Ինչ տիպի ահազանգեր են, ասեմ, որ հիմնականը դա թանակը և կնիքը դառնում է արդեն ավանդական, հա, մենք բոլորը սաղորը դրա մասին ենք խոսում, բնականաբար ինչ-որ մի ժամի միանգամից մեծ քանակով դա գնաց, բացի դրանից հիմնականում դա հարկադրանք, ուրիշի տեղ քվեարկել, մի քանի հոգով քվեարկել, բական շատ այս տիպի ահազանգեր են գալիս, ու պլյուս բազմաթիվ արդեն մանրմունը ծուցակների անճշտություն, որը հիմնականում ավելի շատ լինում են նախընտրական փուլում, մաթիկ իրենք ստուգում են, հայտնում են, բայց այսօր էլ կային, հա, այդպեսի բաներ։ Կաշառք շատ չի համեմատածելի նախորդին, բայց էլի կա, ու այդպես է, այսինքն հիմնականում, այսինքն երևում է, որ մարդկանց ուղղորդել, մատնանշել, թե ում վերկել և այն, այսինքն այս տիպի խախտումների մասին է խոսքը։ Պարոն Մարտիրոսյան, ամենաշատ դիտարկումներ խախտումների վերաբերյալ արել էր ժառանգություն կուսակցությունը, ինչով է սա պայմանավորված ձեր կարծիքով, և արդյոք դրանք արդարացված օբյեկտիվ են, եթե հաշվի առնենք դիտորդական առաքելությունների նկատառումները, որ այս անգամ շատ ավելի հանգիստ էր, մեղմեր և ընդհանրապես մթնոլորտը լարված չէր։ Օրինակ բերեմ, անցյալ անգամ ավելի շատ հակն էր, օրինակ մեզ ներկայացնում ահազանգեր, իրենք կոնկրետ, օրինակ նախընտրական փուլում միայն ցուցակներով մենք ստացել ենք 10-նյակ ահազանգեր, մարդիկ կոնկրետ նշում էին ցուցակներում անճշտություններ։ Այս անգամ երևի թե ամենա շահագրգռված մի կողմից և շատ մարդ ունեցող կուսակցությունը հենց ժառանգությունն էր, հա, ու չհաշված իշխող կուսակցությանը, ու բնականաբար դրանով է երևի ենթադրված, որովհետև կարծում եմ, որ մնացած թեկնածուները պարզապես տենց մեծ թիմեր չունեին, որոնք կարող էին նմանատիպ աշխատանք անցկացնել, տենց մեծ քանակի ահազանգեր հավաքել, ու ինչև է իսկապես ժառանգությունը մեր հիմնական ահազանգ ուղարկողներից մեկն է։ Բայց չէ, որ արդար և ազատ ընտրությունների ապահովման միակ պատասխանատուն ժառանգություն չէր, ի վերջո մենք ունենք խորհրդարանական կուսակցություններ, որոնք ունեին ազատողում անդամներ և ի պաշտոն է պարտավոր էին զբաղվել արդար ընտրությունների ապահովման գործով։ Դա ինձ թվում է նույնպես արդեն հարց է երևի մեր հասարակության, ընդհանրապես մենք մի քիչ յուրահատուկ իրավիճակում ենք, երբ քաղաքական դաշտի գործող ուժեղ զանգվածի շատ լուրջ մի մաս, ընդհանրապես դուրս է այս ժամանակաշրջանում և պարզչի, թե ինչ դիրքորոշում ունի, ինչով ազբաղում և այլ, հա։ Համար միարկե սա մեզ չի հարցը, այլ հասարակություն երբ ինքնին են բերք այդ հարցը տա և նաև այդ կուսակցություններին, թե ինչու են իրենք նեյտրալ գոտում գտնվող։ Այն նախընտրական վիճակում անընդհատ խոսվում էր իներտությունից հասարակության, այս ահազանգերի կիսով չափ կրճատվել է, նույնպես իներտության դրսևորում է ձեր կարծիքով, թե իրապես այս անգամ, քանի որ ոչ մրցակցային էին ընտրությունները ըստ որոշ գնահատականների, ապա հենց դրա արդյունք է։ Գիտեք, այս պայն դժվար ասել, որովհետև ահազանգերը ինչքան էլ կան, դեռ ճշտվելու հարց կա և այլն, որովհետև միշտ էլ սխալվելու, խաբվելու անկա, հա, հնարավորություն։ Բայց մի բան է պարզ, որ առնվազն ագրեսիվ մթնոլորտ չի, հա, իսկ ագրեսիվ մթնոլորտը ծնում էր ոնց որ պարլամենտականի ժամանակ մեծ քանակի ինչ-որ իրադարձություններ, որոնք բերում էին հետընտրական զարգացումներ, հենց նախընտրականում, երբ որ կաշառքի բաժանում էր գնում, ինչ-որ արտոնություններ էին, տարբեր տրակտոր, մենակ ես հիշում եմ, մենակ տրակտորներով մենք ինչքան ահազանգներ ենք ստացել, հա, պարլամենտականի ժամանակ և այլն,
Այսինքն իրավիճակը շատ ես չէի ասի որ ոչ մրցակցային էր, բայց ավելի շատ կասեի որ ագրեսիվ մրցակցություն չի եղել։ Երևի թե կարելի ասել ավելի քաղաքական դաշտում է, երևի չնայած շատ մարդիկ չեն համաձայնի, հատկապես նրանք որ այն քուսակցություններն են պատկանում, որոնք դուրս են մնացել դաշտից։ Պարոն Մարտիրոսյան, շատ նախընտրական շրջանում խոսվում էր ընտրացուցակներում տեղ գտած խախտումների մասին եւ բացի այդ բանակի գործոնի օգտագործման, կարծես թե մեր ունեցած ամենայն դեպս տվյալներով մի դեպք գրանցվել էր Աբովյանում, երբ զինվորներին վերել էին եւ բաց քվեարկություններ իրականացվել, այլ նմանատիպ ահազանգ դուք ունեցել եք եւ ցուցակների հետ եւ բանակի։ Գիտեք, բանակի ցուցակները, ասում եմ, միշտ կա, այսինքն այդ անընդհատ տենց բաներ լինում են, այսօր էլ են եղել, մարդիկ գնացել են, տեսել են ինչ-որ ուրիշ մարդիկ են գրանցված ընդեղ, կամ իրանք գրանցված չեն, չնայած դա արագ լուծվող հարց է, հա, երբ որ մարդ չկա։ Ինչ վերաբերում է բանակին, այս անգամ իսկապես գրեթե ահազանգ չկա բանակային հարցով, անցյալ անգամ բավականին շատ էին, ու ինչն էր դրական, կարող եմ ասել, որ պաշտպանության նախարարությունը անմիջապես արձագանքում էր ամեն ահազանգի վերաբերյալ։ Այս անգամ էլ անմիջապես առավոտ կապվեցին մեզ հետ, ասացին, որ պատրաստ են հետևելու են եւ այլն, այնց որ կտեսնենք ինչ կլինի, բայց իսկապես շատ իղարկի չնչին 1-2 դեպքի մասին է խոսքը։ Իսկ ձեր նշած այդ 300 խախտումների մասին, որոնք դուք արձանագրել եք, այսինքն հրապարակել եք, ոստիկանությանը տեղյակ պահվել է եւ արդյոք ձեր հրապարակումները ոստիկանության համար հաղորդում ասեմ, որ մենք անձամբ ընդհանրապես ոչ ոքի չենք դիմում, մենք նախորոք զգուշացրել ենք, մենք գիտենք, որ դեռ մայիսի ընտրություններից համ գլխավոր դատախազությունը, համ ոստիկանությունը, համ կենտրոնական ընտրական հանձնաժողովը մեր կայքը դրել էին իրենց մշտադիտարկման կայքերի ցանկի մեջ, հա, որպես լրատվամիջոց, այսպես ասենք։ Եվ դեռ նախընտրական փուլում մի շարք ահազանգերի հետ կապված ոստիկանություն եւ դատախազությունը ինչ-որ վարույթ սկսեցին, այսինքն արդեն մինչեւ ընտրությունները մենք այդ փորձ ունենք, այսօր էլ արդեն մենք այսպես ասեմ, որ այստեղից ես գնալու եմ ոստիկանության հետ շփվելու, հա, այնպես որ գործընթացներ ինչ-որ կան, ինչի դա կբերեն, դա ուրիշ հարց է, կունենան իրական հետևանքներ, թե ոչ, դա նաև լրագրողների և քաղաքացիական հասարակության ակտիվության հարց է, որպեսզի սա չկոծկվի, չկորի, չգնա, բայց փաստ է, որ արձագանք կա ու ավելին, այս անգամ ավելի շատ է, քան անցյալ անգամ։ Անցյալ անգամ մնաք ոստիկանությունը մի քանի դեպքի վերաբերյալ արձագանք արեց, որոնք շատ անիմաստ ահազանգեր էին, որոնք ոչ հարց ունեին, շատ բան էին, մենք նույնիսկ դժվարությամբ տեղադրել էինք, հա, որտեվ իրանք անանուն էին եւ այլն, բայց ավելի լուրջ ահազանգների վերաբերյալ ընդհանրապես ոչ մի արձագանք չեղավ, այս անգամ կարծես թե ավելի հետևողական։ Այսինքն եթե ամփոփենք գնահատականը, նախորդ ընտրությունների հետ համեմատած դուք դիտարկում կատարել եք նախորդ խորհրդարանական ընտրություններին, ոչ թե նախագահական ընտրությունների ժամանակ, այո, նախորդ նախագահականի դժվար է այդ ընդհանրապես մի բան համեմատել, հա, այո, եւ նախորդ խորհրդարանականի հետ համեմատած այս անգամ եւ մթնոլորտը եւ կեղծիկները եւ խախտումները ամեն ինչ կարծես երեք, ես չեմ ուզում ասեմ, որ խախտումները կամ կեղծիկները ավելի քիչ են, ես կարող եմ ասել մենակ մեր դեպքում մենք ունենք ավելի քիչ ահազանգ, դա փաստ է, հա, ունենք 2.5 անգամ ավելի քիչ ահազանգ համեմատած պարլամենտական ընտրությունների, դա նաև կարող է հետևանք լինի ահազանգների քչությունը ու այլ հանգամանքներից, օրինակ որ անտարբերությունը մարդիկ ուղղակի կողքով անցնում են, այդ ապօրինի գործողությունները կատարում են, անցնում են, չգիտեմ, դա դեռ պետք է մի հատ ցույց վերանայել, ես ցավոք սրտի քանի որ ամբողջությամբ այդ կայքով եմ զբաղվել, մի քիչ իմ մտահորիզոնը այսօր շատ նեղ նայում, հա, բայց կոնկրետ իմ ոնց որ ասած այս պատուհանից երևում է, որ ավելի հանգիստ ու հանդարտ է ամեն ինչ անցել։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Այդիտոր ծրագրի համակարգող Սամվել Մարտիրոսյանը, իսկ մենք կշարունակենք մեր ուղիղ միացումները, հետևեք մեդիա կենտրոնին։